Parantez իրավունք թիվի տաղավարում հյուրընկալել ենք հայրենի կուսակցության անդամ Բաբկեն Հարությունյանի շնորհակալություն պարոն Հարությունյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, ըստ էության Նիկոլ Փաշինյանը իր այս խոստումը կատարեց եւ գնում ենք արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Կարող ենք համարել, որ այս հարցում գոնե իշխանությունը պահեց իր խոստումը։ Գիտեք, չեմ համարում իշխանությունը իր խոստումը պահել, մենք ստիպել ենք իշխանությանը, որպեսզի ուրեմն տեղի ունենան արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Մի իշխանություն, որը երկիրը նույնիսկ կապիտուլյացիայի հասցնելուց հետո չունեցավ բարոյականության նշույլ հրաժարական տար, թողեր գնար, ավելին փորձեց դրանից հետո ուժային մեթոդներով լրացնել ընդդիմությանը, չի կարող պահել իր խոստումը։ Մենք տեսել ենք, չէ՞, 3 տարիների ընթացքում ինչեր է խոստվել Նիկոլը, դրանից առաջ իշխանություն վերցնելուց առաջ ինչ խոստումներ է տվել, եւ տեսել ենք, որ դրանք չեն իրականություն դարձել։ Հետևաբար նաեւ այս քայլը ոչ թե խոստումը պահել էր, այլ ստիպված ուրեմն հրաժարական տալ էր, ինչը այնուամենայնիվ հաջողվեց ընդդիմությանը։ Ճիշտ է, երբ խոսում ենք հայրենիքի փրկության շարժման գործունեության մասին, ասում ենք ամբողջությամբ չհաջողվեց շարժմանը իր օրակարգով, ուրեմն օրակարգի իրականություն դարձնել, այսինքն տեղի ունենային ընտրություններ առանց Նիկոլ Փաշինյանի, բայց այնուամենայնիվ այդ ընտրությունները գոնե տեղ են ունենալու, հասցրեցինք սրանց մի վիճակի, որ Նիկոլը ստիպված եղավ հրահանգել իր քայլարածների խմբակին, որպեսզի իրեն չընտրեն վարչապետի պաշտոնում, այս էլ երկրորդ անգամ։ Պարոն Հարությունյան, կհիշեք, որ ի սկզբանե բոլորն ասում էին, որ Դավաճանի հետ պետք չէ գնալ ընտրությունների, հա, բոլորը գրեթե մերժում էին այս տարբերակը, ինչու այնուհանդերձ ընդդիմությունը գնաց այդ զիջմանը եւ բոլորը ըստ էության հիմնական խաղացողները համաձայնեցին գնալ այս ընտրությունների։ Ուրեմն հայրենի կուսակցությունը լինելով պայքարի առաջնագծում դեռ ամիսներ առաջ է հայտարարել, որ եթե այնուամենայնիվ ընտրություններ լինեն եւ մենք կանգնենք փաստի առջև, մենք կգնանք այդ ընտրություններին, այնպես որ մենք դրա մասին խոսել ենք շատ ավելի վաղ։ Իհարկե կրկնում եմ, մեր համար ամենանախընտրելի տարբերակը նա կլիներ, եթե Դավաճանը հեռանար եւ ուրեմն շարժման օրակարգով տեղի ունենային ընտրությունները, բայց եթե կա փաստ, այդ փաստի առջև ենք անցած, մենք մեր անելիքների մասին հայտարարել ենք դեռևս ամիսներ առաջ։ Դուք ընդդիմադիր եք եւ նախկիններին եւ ներկաներին, ի տարբերություն ձեզ, հա, մյուսների համար մի փոքր ավելի հեշտ է կամ այն ժամանակ են, այսպես ասած, իշխանություն եղել կամ հետո են ինչ որ չափով համագործակցել Նիկոլ Փաշինյանի հետ, դուք ոչ նախկինների հետ եք համագործակցել, ոչ ներկաների, ինչպես կոգնիտիվ դիսոնանս չեք զգում հիմա հանրապետի կանի կողքին լինելով։ Իրականում այո, ես նախկինում եմ եղել ընդդիմություն, բարձրաձայնել եմ այդ խնդիրները, ու որևէ մեկը չի կարող ասել, հիմա ոնց են ասում, չէ՞, ասենք Սերժի ժամանակ ինչ չէր խոսում, բաղնել որևէ մեկը չի կարողանալու ասել, բա Նիկոլի ժամանակ ինչ չէր խոսում, եղել են խնդիրներ, այդ խնդիրների մասին այո, ես բարձրաձայնել եմ, բայց ես շատ լավ եմ հասկանում, որ մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ մեր երկրում ապրելու եւ չապրելու խնդրի առջև ենք կանգնած։ Ես լավ եմ հասկանում, որ երկիրը կորցնելու վտանգի առջև են կանգնած։ Ես լավ եմ հասկանում, որ 4.5 տարի հետո, երբ որ կլրանա Արցախում ռուսական խաղապահ ուժերի ուրեմն գործունեության ժամկետը, մենք կանգնելու ենք մեծ խնդրի առջև։ Լավ եմ հասկանում նաև, թե այս միայն այս տարի ավելի քան 77,000 քաղաքացի մեկնել է երկրից, չեմ խոսում էլ տնտեսական խնդիրների մասին, երկրում ներդրումներ չկան, թանկացումների ալիքը ուղակի անկասելի չափերի է հասել եւ շարունակվում է, եւ այս ամենը հաշվի առնելով
ես կարծում եմ այո ճիշտ էր հանրապետական կուսակցության հետ գնալ դաշինքի, որտեղ մենք հասկանում ենք ունենք մի ապիկար ազգադավ իշխանություն, հակահայ իշխանություն, ու այս իշխանությունը հեռացնելու համար պետք է գնալ միասնական ուժերով պայքարել։ Հիմա այդ նախկինը պիտակ է թե պատիվ է, այսպես ասած, վերցնել այդ բեռը նաև ձեր վրա։ Մենք ամենևին բեռը մեր վրա չենք վերցնում։ Ի պատիվ հանրապետական կուսակցության իրենք ասել են, որ ներողություն են խնդրել նախկինում բաստողնված սխալների համար, ունեցած սխալների համար, հանրապետական կուսակցությունը այս ողջ ժամանակաընթացքում ինչ չի զբաղեցնում, այլևս ինչ այլևս իշխանություն չէ, կուսակցությունը ինքնամաքրվել է, մենք էլ նոր քաղաքական ուժ ենք, միասին շարժվելու ենք առաջ։ Ինչ վերաբերում է նախկին այդ ձևակերպմանը, գիտեք, հիմա եթե գնանք, ասենք, Նիկոլ, արի դու այդ նախկինի ձևակերպումը տուր, ինք չի կարողանալու դա։ Որևէ մեկը, ինչ որ այն իմաստով, որ իրենք ուզում են շահարկեն, հա, այդ նախկինի արտահայտությունը, դրա ձևակերպումը չի կարող տալ իշխանությունից, որովհետև մենք այսօր տեսնում ենք, չէ, ովքեր են իշխանությունից, Գագիկ Ջահանգիրյանը նախկին է, թե չէ, Անդրանիկ Քոչարյանը, չգիտեմ, Շիրակ Թորոսյանը նախկին է, թե չէ, ասենք հարցեր են, չէ, մարդիկ են, ովքեր եղել են, չգիտեմ, ՀՇ-ում, եղել են հանրապետականում տարբեր տեղեր, մենք նախկին ասելով, ասել ենք նախկինին վերադաշտ չի լինելու, ասեմ նաև Սերժ Սարգսյան անձամբ է ասել, որ նույնպես նախկինին վերադաշտ չի լինելու, մենք դրա տակ հասկանում ենք նախկին ուրեմն համակարգին այն արատավոր երևույթները, որ եղել են, այո, դրան վերադաշտ չի լինելու։ Նաև անձերի հետ կապված համաձայնություն կա հանրապետականի հետ, թե ով լինի, ով չլինի, թե յուրաքանչյուր կուսակցություն ինքն է որոշելու։ Ցուցակի հարցը դեռևս հստակ չէ, քննարկման փուլում է, երբ կլինի ցուցակը, հանրությունը կտեսնի իր ուրեմն գնահատական ու հետևությունները կանի, բայց ես վստահ եմ, որ թարմ ուժերի ցուցակ է լինելու։ Մենք նաև պետք է հաշվի առնենք, ուրեմն նույն ուրեմն հանրապետական իշխանության ժամանակ պաշտոնական պաշտոններ զբաղեցրած մարդիկ, ովքեր որ մեծ ուրեմն վարկանիշ ունեն, ու այդ մարդիկ այո պետք է լինեն ցուցակում, եւ այն ինչ որ մենք խոսում ենք բոլորի համար տեսանելի, այսօր մարդիկ շատ լավ գիտեն, ով վարկանիշ ունի, ով վարկանիշ չունի, կան մարդիկ, որ ունեն ինչ-որ վարկանիշ, ունեն նաև անձի ռեյտինգ, հա, դա էլ կա, այսինքն ամեն ինչ պետք է հաշվի առնենք, բայց կրկնում եմ, մենք ունենք խնդիր ազատվելու այս ազգադավ իշխանություններից, բերել երկրին կայունություն, զարգացում, ապահովել մեր սահմանների անվտանգությունը, արտաքին քաղաքականությունը բերել ռելսերի վրա, եւ որ շատ կարեւոր է տնտեսական նոր լիցք հաղորդել։ Տեսել ենք, չէ, այս իշխանության ժամանակ որևէ ներդրում այդպես էլ տեղի չունեցան, չնայած բազմաթիվ հավաստիացումների, որ այ հեսա միջև սահմանադրական դատանը չլուծարվի, ներդրումներ չեն լինելու, միջև, չգիտեմ, ես չլինի, ներդրումներ չեն լինելու։ Հիմա ինչ ասես, այդ ամեն ինչ եղավ, բայց պարոն Աշյան, երեք շատ լալահարաճ ձայնով իշխանության պատգամավորները ներկայացնում էին, որ հիմա չկա մի պատգամավոր, որ կարող եք ասեք, ահա, այսինչ տեղյակը իրենն է, քանի որ իրենք չկան կոռուպցիոն սխեմաներում, իրենք, այսպես ասած, մաքրամաքուր այս երեք տարին իշխանավորել են։ Ուրեմն հումորով եմ վերաբերվում նման հայտարարություններին, կլինի իշխանափոխություն, բազմաթիվ հիմնարկներ կուսումնասիրվեն, այն ժամանակ այն կոռուպցիայի այն ծավալները, որ կա, այն փոշիացումները, որ կա, դա դուրս կգան ջրի երես։ Բայց մենակ այն փաստը, որ այս նույնիսկ պատերազմի օրերին հանգանակված Հայաստան համահայկական հիմնադրամի գումարների մի մասը, զգալի մաս ուղղվեցին բյուջե, ու այդ օրերին չպակասեցին պարգևավճարները, շատ բանի մասին է խոսում։ Խոսում են, կոռուպցիա չկա, դե որ կոռուպցիա չկա, այդ մեկ անձից կատարվող գնումներ ինչի են այս ծավալների աճել։
Բայց որ կոռուպցիա չկա, ուրեմն միլիարդավոր դոլարների վարկ բերեցիք իբր ճանապարհներ սարքելու համար։ Ինչ որ համայնքային ճանապարհներ սարքեցին, այսինքն վերանորոգեցին, բայց նոր ճանապարհ, որ զրոյից ճանապարհ կառուցեն, դա մի չտեսակ։ Բայց ասֆալտապատման մասին եւս այս երկու օրերի ընթացքում անընդհատ նշվում է, որ թեցեք ինչքան ասֆալտ ենք փռել։ Գիտեք ինչի՞։ Շատ բարդ, սա իրականում լավ մտածված քարոշչական հնարք է։ Տեսեք ինչ էին անում այս իշխանությունը, ասեն գրում են մի ինչ որ X գյուղում, որտեղ 30-40 տարի ճանապարհ նորմալ չէր բարեկարգվել, հա, վերցնում էին դա այդ ճանապարհը։ Մի հատ նկարում էին այդ վիճակով, հետո ցույց էին տալիս հեռուստաընկերություններով, Facebook-ում, չգիտեմ, իրենց այդ ոչ ֆեյքերի բազայով, պաշտոնյայով, մեծից փոքր մինչև երկրի վարչապետ, ասում են, «Ա, ես ինչ համայնքի ճանապարհը 30, 50, 40 տարի չի վերանորոգվել. Հիմա մենք այդ ճանապարհը վերանորոգում ենք»։ Ասենք խոսք կարող է լինել 1.5, 2 կամ 3 կիլոմետրանոց ինչ-որ ճանապարհը հատվածի մասին։ Բայց մի հատ սկզբից միջև վերանորոգումը, հետո վերանորոգման մեկնարկերպ սկսում էր, այդ ժամանակ էին ցույց տալիս անընդհատ ճանապարհը, ճանապարհը, հետո մի հատ, ասենք, ինչ-որ ժամանակ հետո, երբ որ որոշակի աշխատանքներ արվել են, այսինքն 3 կիլոմետրանոց ճանապարհի վերանորոգումը այնքան հաճախ էին ցույց տալիս, որ մարդկանց մոտ տպավորություն է, որ այ ամբողջ հանրապետությունում ճանապարհ են վերանորոգում։ Ասում են, լավ, շատերին ասել եմ, որ ասում են ճանապարհ ճանապարհ։ Ձեր համայնքում դու տեսել ես ինչ-որ նման ճանապարհ, որ մեր մոտ չէ, բայց ես ինչ տեղը անում եմ։ Այդ ճանապարհը միշտ էլ արվել է։ Ուղղակի նախկին իշխանությունները չէին սարքում մատի փաթաթան ամեն օր անեն ցույց տային, ասեն, «Այ տեսեք, ճանապարհը ասֆալտը, ասֆալտը, ասֆալտ»։ Հիմա չեն կարող ասել, չէ՞, այ աշխատատեղ չի ստեղծվում, այ բիզնեսները փակվում է։ Փոխարեն ինչ են ասում, սա ճանապարհ, որ մարդիկ շեղվեն իրական խնդիրներ, բանակի խնդիրը վերցնեն։ Հիշում եք, չէ՞, սնունդը, որ բարելավեցին, իսկ իրականում բարելավեցին, ինչ արեցին։ Բանակի սնունդի հարցը բարելավեցին, զենք չառան։ Ինչ հասել, ինչի հանգեցին։ Դե կարևորը, որ ելակ էին ուտում, ելակ ուտել ավելի կարևորվեց, քան հակաօթային պաշտպանության համակարգը բարելավելը, կապի հարցը լուծելը։ Կլինի իշխանապողությունից հետո համապատասխան հանձնաժողով, ուսումնասիրություններ կարվեն եւ կտեսնենք, թե ինչի պատերազմը ունեցավ նման ողբերգական հետևանք։ Պարոն Հասունյան, երեկ եւս մեկ ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Նիկոլ Փաշինյանը, ասում է, ապրիլ ամսին արդեն, հա, 2018 թվականին արդեն հայտնի էր, որ այլ ելք չկա պատերազմ լինելու նման հետևանքներով։ Այս ամենի գիտակցումով ինչու մտան այդ բերի տակ։ Պաստորեն իրենք կարծում էին, որ կարող են ինչ-որ բան փոխել, թե պարզապես կարող էին հեշտությամբ, այսպես ասած, հանձնել առանց խղճի խայթի։ Գիտեք, իմ տպավորությամբ իրենց մոտ կար այսպիսի մի մոտեցում։ Պատերազմը նախ հիմարություն է ասել, որ միանշանակ լինելու էր պատերազմ, այսինքն ոնց էր այս գրեթե 30 տարի բանակցում էինք, պատերազմ չկար, հա, միայն եղավ քառորդյա պատերազմը, 4 օրվա ընթացքում ուրեմն 4 օրը դադարեցրեցին պատերազմը եւ մենք ինչ-որ մի փոքր հատված կորցրեցինք բարեբախտաբար, բայց սրանք եկան իշխանության ու ասեցին, անխուսափելի է պատերազմը, որ անխուսափելի էր այդ պատերազմը, որ դուք տեսնում եք, մենք ուրեմն պարտվում ենք, ինչի եք ասում հաղթելու եք, ինչի եք ուրեմն օրենքով սահմանափակել խոսքի իրավունքը, որպեսզի մարդիկ չկարողանան իրական պատերազմի վտանգների ելքի մասին խոսելու։ Հիշում եք, չէ՞, մցրել էին գրակրնություն, դուգանում էին մարդկանց, որ հանկարծ որևէ մեկը չասի, թե այ կա խնդիր, այստեղ չգիտեմ։ Չէ, բոլորը հաղթում ենք, 43 օր հաղթում ենք, 44-րդ օրը ուրեմն կնքվեց կապիտուլյացիոն այդ ակտը։ Այնպես որ այս ստի կերծիքի աննախադեպ մարմնավորող Նիկոլից
ինչ որ ավելին պետք չի սպասել ու պետք ընդհանրապես լուրջ մոտենալ նրա որևէ հայտարարության։ Բայց պարոն Հարությունյան, հետաքրքիր այն է, որ Հարության մի զգալի զանգված այնուամենայնիվ շարունակում է սատարել իշխանությանը, օրինակ հարցումներ ցույց են տալիս, ասում են, բա ելում պետք է ընտրենք ոչ թե որ Նիկոլ Փաշինյանին։ Ինչպես եք փորձելու այդ քաղաքացիներին, այսպես ասած, այդ ընդրազանգվածին գրավել, ինչ ծրագրեր եք առաջարկելու։ Ուրեմն հայրենիք եւ հանրապետական կուսակցությունների կողմից հայտարարված պատիվ ունեմ Դաշինքը հանդես է գալու իր ծրագրային մոտեցումներով եւ մեկ մարդկանց տալու են հնարավորություն ընտրելու, փոխելու, կայունացնելու, զարգացնելու երկիրը, իրենց կյանքը։ Կընտրեն այդ մարդիկ է հնարավոր, կօգտվեն այդ հնարավորությունից շատ ավելի լավ։ Եթե մարդիկ պետք է գնան ընտրեն գործող իշխանությունների, այդ դեպքում գիտեք, մենք չենք պատրաստվում գնալ բոլորին աղերսել, մենք որպես քաղաքական միավորներ, որպես Դաշինք ներկայացնում ենք իրավիճակը, ներկայացնում ենք ելքերը, մեր պատկերացումները։ Ինչ վերաբերում է նրան, յուրաքանչյուր քաղաքացի ինքը կարող է տեսնել, չէ՞, ասենք նույն հանրապետական իշխանության ժամանակ, դրանից առաջ Ռոբերտ Քոչյանի իշխանության ժամանակ, դրանից էլ առաջ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ Արցախը ում էր պատկանում, հիմա Արցախը ում է պատկանում, այսինքն 75%-ը չափելի է, չէ՞, անցել է Ադրբեջանին։ Այդ Շուշին, երբ որ մենք հպարտանում ենք Շուշիով, այսօր Շուշին Ադրբեջանը հայտարարել է, ուրեմն մշակութային կենտրոն, քաղաք Ադրբեջանի այնտեղ աշխատանքը։ Այն զոհերը, որ եղան ու իշխանության ժամանակ եղան, կապիտուլյացիոն ակտի վերջում ում ստորագրություն է դրված Նիկոլ Փաշինյանի, թե ում։ Այսինքն մարդիկ սա փաստ է, չէ՞։ Քայլախմբակության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանն ասում է՝ միայն իշխանությանը մերժելով սա նախընտրական ծրագիր չէ։ Ինչ կա, որ կարող է այսպես ասած առաջարկել ընդդիմությունը։ Բացի այն, որ մերժել այս իշխանությանը։ Մերժել, մենք դրա մասին ես արդեն ասեցի մեր նախընտրական ուրեմն ծրագիրը, երբ որ կհայտարենք, շատ ավելի արդեն մանրամասն դետալներով կներկայացնենք հանրությանը։ Մենք ինչ ենք ասում։ Կա իրավիճակ, յուրաքանչյուրը հասկանում է, ասենք երբ որ այսօր թոշակառուն, որը այս իշխանությունների ժամանակ իր թոշակը բարձրացել է, ասենք 3 կամ 5000 դրամը, չէ՞, ինք կարող են նստի եւ նստել եւ համեմատել։ Այսինքն նույն ձեթը, որ ինք առնում է ժամանակին 700-750 դրամ, չգիտեմ 600 դրամ, 800 դրամ, այսօր դարձել է 1500 դրամ։ Հոսանքը, գազը, ամեն ինչ, ամեն ինչ, ինչ հնարավոր է, հագուստ, սնունդ, ամեն ինչ թանկացել է երկրում։ Դրամը ուրեմն արժե զրկվել է։ Մարդիկ ունեն փաստեր համեմատելու։ Նիկոլի իշխանության ժամանակ իրենց կյանքը լավացել է թե վատացել է։ Այն քաղաքացիներ, ովքեր կհամեմատեն, որ կյանքը վատացել է, բայց կգնան կընտրեն այս իշխանությանը, իսկ Աստծո, կգնան ընտրեն։ Իրենք պատասխանատվություն են կրում, վաղը իրենք են խնդիր ունենալու, տոմս գնելու և խոպան մեկնելու։ Թող իրենք մտածեն։ Մենք չենք գալու, խնդրենք, աղերսենք, մենք ինչ ենք ասում։ Մենք մեր Դաշինքը կա հանրապետական իշխանության ժամանակ եղած ժամանակահատված, որ մարդիկ տեսել են եւ լավը եւ բաց թողումները։ Հանրապետական կուսակցությունը հայտարարել է, որ այո, իրենք ունեցել են բաց թողումներ, իրենք այդ հետեւությունները արել են։ Հիմա մեր հայրենիք կուսակցության մասով մենք նոր ստեղծված քաղաքական ուժ ենք, մեր պատկերացումները, մեր ծրագրված շատ բարձ ասելու ենք, սիրելի գյուղացի, երբ որ սրանք լուծարում էին քո ուրեմն գյուղատնտեսության նախարարությունը, ու դու հիմա չգիտես ումը պետք է գնաս դիմես, երբ որ բառացիորեն օրեր առաջ շեշտակյորեն ուրեմն կրճատում են գյուղատնտեսական աջակցման այդ կենտրոնների աջակից աշխատակիցների թիվը, մենք ինչ ենք առաջարկում, ստեղծելու ենք աջակցման կենտրոններ,
Համայնքները ունենալու են իրենց գյուղատնտեսը, անասնաբուժը, որպեսզի լինեն մասնագետներ, դու գնաս դիմես, լինելու են խորհրդատուներ, իրեն գան քեզ ասեն, այս ծառը որ ետում ես, սա լավ չես ետում, այ կարելի է անել, որպեսզի բերենք նոր սերմնատեսակներ կամ նոր անասնատեսակներ, ասենք որ դու կովը երբ որ պահում ես 7 լիտր կաթ ես տանում, արի ես կովը պահի, որտեվ սա կարելի ադապտացնել մեր բնակլիմայական պայմանների, ստանալ 15 լիտր, 20 լիտր կաթ օրեկան։ Պարոն Հարությունյան, բայց ընդունեք, որ էական քայլերով մենք նույնը վերաբերվում ենք բոլոր, ուրեմն առանցքային միջին վիճակագրական քաղաքացին ոչ կարդալու է ծրագրերը, ոչ էլ նստելու է ինքնուրույն համեմատի, հա, ինչպես ենք այդ մարդկանց, որ ասում են սրտերին հասնելու, որովհետև այդ մարդիկ ընդամենը ընտրում են զուտ նրա համար այս ինչին հավանում են, ինչին չեն հավանում, կամ մարդկանց տարիներ շարունակ ներարկվել է, չէ՞, որ նախկիններ վատ բարքերին, այդպես ասած, վերադարձ չպիտի լինի։ Ուրեմն իշխանությունը ձևավորվում է ժողովրդի կողմից։ Թե կտեսնենք, որ ժողովրդը այնուամենայնիվ ուզում է պահպանել այս իշխանությունը, դա կլինի արդեն փաստ։ Ինչ եք մտածում, մենք պետք է գնանք, չգիտեմ, ինչ անենք, որ էլ մարդիկ հասկանան։ Այսինքն ընտրություններից հետո, եթե եղավ վերարտադրություն, ըստ էության այլևս ընդդիմությունը որևէ բան չունի անելու։ Պետք է համակերպենք այդ մտքի հետ, թե ոչ։ Ամենևին այդպես չի, որովհետև երբ որ նայում ենք, ասենք 6 ամիս առաջ այս իշխանության վարկանիշը ինչքան էր, հիմա ինչքան է, ական տարբերություն կա, չէ՞, շատ-շատ էր, պատերազմը ավարտվեց, տեսան, որ այդ 5000 զո Արցախի 75%-ը տվեցինք, ծանը բարոյահոգեբանական վիճակ երկրում, միջև հիմա գերիները մնացել են, բայց պատերազմին հաջորդող այդ օրերին կա շոկ, շատերը խորությամբ չեն գիտակցում, շոկի մեջ են, ասում են, լավ, ես ինչ կատարվեց։ Ժամանակ անցնում է, հիմա սկսում են մարդիկ վելուծել, հասկանալ, հիմա մարդիկ սկսում են համեմատել, նախկինում ոնց էին ապրում, հիմա ոնց են ապրում, հասկանում եք, ու հանկարծ չմտածե, թող որևէ մեկը չմտածի, որ նույնիսկ չնայած ես բացառում եմ, որ այս իշխանությունը վերընտրվելու է, դա բացառում եմ, բայց եթե նույնիսկ այդ տարբերակը լինի, սրանք հանգիստ շարունակելու են իշխանավարել։ Քանի Նիկոլ Փաշինյանը երկրի վարչապետը, երկրում կայունություն չի լինելու, ընդդիմությունը շարունակելու է պայքարը, մինչև սրանց ամբողջությամբ հիմնովին կհեռացնենք իշխանությունից, սրանում որևէ մեկը թող չկասկածի, կայունություն չի լինելու, զարգացում չի լինելու, հանգիստ չի լինելու, այս լարվածությունը, ծանր բարոյահոգեբանական վիճակը, որ կա, ավելի է խորանալու, դրան զուգահեռ շատ ավելի խորանալու է սոցիալ, տնտեսական, անվտանգային խնդիրները։ Պարոն Հարությունյան, Էդվոն Մարուկյանն ասում է, որ մենք միակ ուժն ենք, որ հայտարարել ենք, որ կոալիցիա չենք կազմելու այս իշխանության հետ, այդպիսի մտադրություններ ունի պատիվ ունեմ Դաշինք, օրինակ։ Մենք պայքարում ենք այս ապիկար ազգադավ իշխանություններին հեռացնելու համար, մենք ոչ միայն հայտարարում ենք, մենք ռեալ գործընթացներ ենք իրականացնում փողոցում, չգիտեմ, բոլոր հնարավոր տարբերակներով, դրա համար մեզ ուրեմն բռնում էին, չգիտեմ, ձերբակալում էին, քրեական գործեր էին հարուցում ու շարունակում են հարուցել, այսինքն այն ինչ որ մենք իրականում անում ենք, գիտեք ինչ, հայտարարում են, Էդմոն Մարուկյանը որոշել է հայտարարի, բայց չգիտեմ ինչի համարում, եթե իհարկե ասել է, որ իրանք միակն են, ես չգիտեմ ինչի է ինքը դարձել միակը, բայց դա ամենևին այդպես չի։ Պարոն Հարությունյան, ունեք մտավախություն, որ այս ընտրապայքարի կեսից հնարավոր է Նիկոլ Փաշինյանին բոլորը մոռանան և սկսեն մրցակցել միմյանց հետ, հա, օրինակ Հայաստան Դաշինքն ու պատիվ ունեմ Դաշինքը կամ այլ նոր քաղաքական ուժեր են այսօր ձևավորվել, որոնք ըստ էության բոլորը հայտարարում են, որ անպայման մասնակցել են ընտրություններին։ Եթե կարծում եմ, փորձը ցույց է տալիս, որ
առանձին դրվագներ կանխել, հա, ուղղակի անհնար է։ Բայց ես հակված եմ նրան, որ եւ պատիվ ունեմ դաշինքը եւ Հայաստան դաշինքը կանեն առավելագույնը, որպիսի չլինի ներքին որոշակի, հա, այդ մրցակցային, չգիտեմ, խժդրժություններ եւ այլն։ Մենք ի վերջո լավ ենք հասկանում, որ ունենք խնդիր Նիկոլին իշխանությունից հեռացնելու, ոչ թե որ իրար դեմ պայքարեն, վաղը մեր ուժերը համատեղելու են, հուսով եմ, ու այս ազգադավներին հեռացնենք։ Այսօր գոնե այս իրավիճակում որևէ մի դաշինք, որևէ մի քաղաք կնոջ չունի այդ 50+1-ը, չէ՞։ Դա բոլորն են հասկանում, ու որևէ պատճառ չեմ տեսնում, չգիտեմ, ինչ-որ միմյանց միջև լարվածություն ստեղծելու և այլ։ Ընդդիմությունը ունի մեկ խնդիր՝ երկիրը պահելու, փրկելու, զարգացնելու, իսկ այդ դա լուծելու համար պետք է այս իշխանությանը հեռացնել։ Հայաստան դաշինքում հանրահավաքին ներկա էին նաև հայրենիք կուսակցության ներկայացուցիչներ։ Սա նշանակում է, որ այն շահարկումները սին են, հա, որ Ռոբերտ Քոչարյանի և Արթուր Վանոցյանի միջև կան որոշակի չհասկացվածություն կապված պարոն Վանոցյանի նախկին հայտարարությունների հետ։ Ուրեմն հայրենիքի փրկության շարժման, հա, այդ ժամանակահատվածում մեր կողքին միասին նաև շատ ակտիվ պայքարում էին երկրորդ նախագահի համակիրները, տարբեր քաղաքական ուժերի, բառացիորեն վերջերս իր հարցազրույցներից մեկում պարոն Վանեցյանը շատ պարզ ասել, եթե ինչ-ինչ պատճառներով կան մարդիկ, ովքեր որ չեն ընտրելու պատիվ ունեմ դաշինքին, թող գնան ընտրեն Հայաստան դաշինքին։ Ի վերջո կրկնում եմ, մենք ունենք մեկ խնդիր, և այդ խնդրի անունը Նիկոլ Փաշինյանը։ Ես հուսով եմ նաև նման ադեկվատ վերաբերմունք կլինի, ու կարծում եմ արդեն նմանատիպ հայտարարություններ կա նաև Հայաստան դաշինքի կողմից, և վերջո նույն դաշնակցության հետ մենք բավական ճանապարհ ենք անցել պայքարի բողով, այնպես որ որևէ ինչ-որ մեծ հակասություններ փնտրել այստեղ։ Այսինքն սա նշանակում է, որ ազգային ժողով անցնելու դեպքում կլինի կոալիցիային ամենայնիվ, բայց ոչ թե Նիկոլ Փաշինյանի հետ, այլ Հայաստան դաշինքի։ Գիտեք, հակված եմ դրան, բայց քանի չի եղել ընտրությունները, քանի մենք չենք տեսել, որ քաղաքական միավորը քանի տոկոս է հավաքել, ով է ներկայացված, ով ներկայացված չի, վաղ է դրա մասին խոսել, բայց ավելի հակված ենք, այո, որ պետք է գնանք ուժերը համատեղենք և ազատվենք, ուրեմն, Նիկոլիզմից։ Այդ տարբերակ գոնե հիմա չկա, որտեղ նորից եմ ասում, ես չեմ տեսնում, գոնե միջև այս պահ որևէ քաղաքական միավոր, որը ունի 50+1 տոկոս վարկանիշ։ Լավատես եք, որ այս քարոզարշավը անփորձանք է ավարտվելու, որովհետև այս օրերին մենք տեսնում ենք, հա, բացի այն, որ մթնոլորտն է բավական շիկացած, այլև տեղին ունենում միջադեպեր, օրինակ այսօր փոխթաղապետը ծեծի էր ենթարկել աշխատակցին, չգիտեմ, լինում են կրակոցներ եւ այլ եւ այլն, այսինքն այն, որ ասում էին նախկին բարքերին վերջ է, բոլորովին էլ այդպես չէ, հա, հիմա էլ տեղի ունենում կրիմինալ իրադարձություններ մեր երկրում։ Գիտեք, մենք նախկինում ունենք ամենայն դեպս կայուն երկիր, արցախմբերներ 5000 զորջ ունենք, միջազգային հարաբերություններում բավական, ուրեմն, հավասարակշռված քաղաքականություն ենք վարում, և գլուխներս կախելու որևէ պատճառ չունենք։ Այո, ունենք սոցիալ-տնտեսական խնդիրներ, կային որոշակի խնդիրներ արդարության դիֆիցիտի հետ կապված, այսինքն նմանատիպ խնդիրներ իհարկե կային։ Այսօրվա իրավիճակում մենք ծախողված արտաքին քաղաքականություն, Արցախի 75%-ը մերը չէ, երկրում ոնց նայում ենք ամեն օր կրակոցներ և այլն, պատկերացրեք, ասենք նախկինում, երբ որ մի մեքենան, մի պատգամավոր նախարար մի տեղ էր կանում, տեսեք ուր են ասել, ինչքան են կներեք լկտիացել մեքենան, ասենք որտեղ են կանեցել, այսօր նախարարը հարցակում է լրագրողի վրա,
Այսօր ինչ որ մի շիշ բռնող պատգամավոր ավել պակաս բաները դուրս տալիս, ինչ որ մի փող թաղապետ հայոյանքը ուրեմն բանից վերանից չի վիճացնում, բարդակ է ամբողջովին երկրում, այս էր կայունությունը, այս է նոր Հայաստանը։ Ամեն դեպքում իշխանությունն ասում է, որ ապագա կա, դուք տեսնում եք այդ ապագան։ Իհարկե ապագա կա, բայց ապագա կա առանց Նիկոլիզմի։ Ու այդ ապագան մենք ենք բերելու, դրանում ես ավելի քան վստահ եմ, Նիկոլիզմ արմատախիլ ենք անելու, բայց ոչ շատ արագ, որովհետև լավ ենք հասկանում, չէ, Նիկոլի օրերը հաշված են, այս իշխանությունը շատ շատեր արդեն տեսնում են, որ ներսից շարունակաբար փլվում է, Նիկոլից օրեր հետո ազատվելու ենք, Նիկոլիզմի Նիկոլիզմն էլ ենք հաղթարելու, բայց մի քիչ ավելի երկար ժամանակ դա կտևի, որովհետև խնդիր ունենք 3 տարի շարունակ ինչ են արել, նա ամենալկտի, ամենաանբարոտ ձևով անվանարկել են ընդդիմությանը, բոլոր հնարավոր եղած, չեղած, սուտ ու կեղծիկ լսրել են ուրեմն ընդդիմության վրա, ամեն ինչ բարդել են նախկին իշխանությունների վրա, մենք ունենք խնդիր գալ հասարակությանը փաստերով ներկայացնել, թե իրականում ուրեմն ինչ էր այս իշխանությունը, ինչպիսին էր այս իշխանությունը, ինչ իրական կերպար ունեն, ինչ ստոր դավաճանական քայլերի են սրան գնացել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։